Western Armenia TV-ի տաղավարում այսօր կզրուցենք մշակութաբան հրապարակախոս Կարինե Հակոբյանի հետ։ Ողջույն Տիկին Հակոբյան։ Բարևձի։ Շնորհակալ ենք հարցազրույցի առաջարկը ընդունելու համար։ Եվ թերևս ամենաառաջին ու կարևոր հարցերից մեկը, ինչ ասել է մշակութային քաղաքականությունը։ Հիմնականում դա նույնն է տարբեր երկրների համար, բայց կան նաև առանձնահատկություններ։ Ընդհանրապես դա այն պետական քաղաքականությունն է, որը յուրաքանչյուր երկիր իր առանձնահատկությունները հաշվի առնելով իրականացնում է մշակույթը պահպանելու և վերարտադրելու համար։ Դա ազգի նաև պահպանության և վերարտադրության հարցն է, դա ինքնիշխանության հարց է։ Այդ իսկ պատճառով մեր պես պետության և ժողովրդի համար դա թերևս ամենից առանցքային պետական քաղաքականությունն է։ Ցավոք սրտի մենք դա չգիտակցեցինք, մենք մշակութային քաղաքականությունը մեր անկախության առաջին իսկ օրերից չընկալեցինք և չընդունեցինք որպես ինքնիշխանության գործոն, անկախության, որովհետև ինչ է անկախությունը ընդհանրապես, ազգային անկախությունը, պետական անկախությունը։ Դա, երբ դու կարող ես քո մշակութային ինքնությունը պահպանել, քո տեսակը պահպանել, այն վերարտադրել, շարունակել և զարգացնել, դա էությունն է անկախության, իսկ կառուցվածքը անկախությունը այն է, երբ դու ինքդ կարող ես որոշում ներկայացնել, այսինքն, երբ դու որպես պետություն կարող ես քո քաղաքականությունը մշակել, դա հիմնական առանձնահատկությունն է անկախ ինքնիշխան պետության։ Մենք հարյուրամյակներ շարունակ մեզ կարողացել ենք պահպանել եկեղեցու միջոցով և մշակույթի միջոցով, բայց մենք չենք ունեցել պետություն, մենք չենք կարողացել ունենալ պետական քաղաքականություն իրականացնելու հնարավորություն չենք ունեցել։ Առաջին հանրապետության կյանքը շատ կարճ էր և դրամատիկ, երկու տարի ընդամենը, խորհրդային միության 70 տարիների ընթացքում մենք ունեցանք պետական քաղաքականություն, բայց դա խորհրդային միության ընդհանուր գաղափարախոսության շրջանակում էր իրականացվում, և կար հնարավորություն զարգացնելու և գիտությունը և արվեստները ինչ-որ առումով, բայց գոյություն ուներ խորհրդային գրաքննություն, ցենզուրա, խորհրդային գաղափարախոսություն, որի հիմնական այսպես ուղղվածությունը և առանձնահատկությունը նաև այն էր, որ այդ 15 հանրապետությունները, որոնք կային խորհրդային միության մեջ, նրանք մեկը մյուսից չպետք է շատ տարբերվեին, որպիսի կոնֆլիկտներ չառաջանային, որպիսի պետությունը ներդաշնակության մեջ զարգանար։ Իսկ այդ հանրապետությունները, այդ ժողովուրդները իրանք իրականում շատ տարբեր էին մշակութային առումով։ Ունակ մենք և ադրբեջանցիները կողք-կողքի ապրող ժողովուրդներ էինք, մեկը մշակութային ազգ է, մյուսը ոչ, բայց խորհրդային միության գաղափարախոսությունը և պետական քաղաքականությունը նաև մշակութային այնպես էր անում, որ համահարթեցներ։ Եվ դա այն հիմնական թերությունն էր, որի ժամանակ մեր պես ժողովուրդները տուժում էին, իսկ մշակութունեցող ժողովուրդները շահում էին։ Օրինակ ադրբեջանցիները անդադ յուրացնում էին մեր, դե ճարտարապետությունը չէին կարող յուրացնել, որովհետև իր ամբողջ բովանդակությամբ քրիստոնեական էր և տարբեր իրենց մուսուլմանական էր, բայց իրենք յուրացնում էին օրինակ մեր գորգարվեստը։ Եվ հատուկ պետական ծրագիր էր, որ Հայաստանում չզարգանար գորգագիտությունը։ Ես ինքս դրանով զբաղվել եմ և ես տեսա, որ կան արգելքներ, օրինակ ես չպաշտպանեցի թեկնածուական, հետո տարիներ անց ես հասկացա, որ ընդհանրապես ոչ ոք չի պաշտպանել։ Ես այդ ժամանակ աշխատում էի հեռուստատեսությունում, արվեստի մեկնաբան էի, և ինձ համար դա այդքան էական չէր, ես չպայքարեցի դրա համար, բայց կային մարդիկ, ովքեր աշխատում էին այդ ինստիտուտում տարիներ շարունակ, և ոչ մեկը չպաշտպանեց, և մեկ գիտնական Կարմանյա Ղազարյան, որը գորգի մասնագետ էր, և այսպես հարց չծագեց, ինչու դու որևէ մի մեկը քո
ասպիրանտներից չի պաշտպանում, այդ դա այդ նույն սովետական գաղափարախոսության եւ ծրագրի շրջանակում էր։ Ինչու եմ ես սա ասում, որ մենք երբ անկախություն ձեռք բերեցինք, մենք պիտի հասկանայինք իրական ինչ խնդիրների առջև ենք կանգնած։ Կար բավական ուժեղ մշակույթի նախարարություն խորհրդային տարիներին, եւ ինքը արվեստների զարգացման, թանգարաններ եւ այլն շատ այսպես նպաստավոր լավ աշխատանք էր կատարում, բայց նա գործում էր այդ նույն խորհրդային միության գաղափարախոսության շրջանակում։ Այսինքն մենք հենց այդ տարիների 90-ական թվականների սկզբին պիտի գիտակցեինք գոյություն ունեցող խնդիրները, պիտի հասկանայինք, որ էական փոփոխություն պետք է մտցվեր նույն մշակույթի նախարարության գործառույթների մեջ, բայց դա չարվեց։ Իներցիայով այդ նախարարությունը շարունակեց աշխատել, ավելի քիչ ուշադրություն դարձնելով մշակութային ժառանգության պահպանությանը, եւ մշակութային ժառանգության պահպանությանը ոչ միայն Հայաստանի տարածքում, այլև Արևմտյան Հայաստանում, որտեղ մեր հիմնական մշակութային կոթողներն են, հնագիտական առումով նաեւ, եւ նաեւ Արցախում։ Դա չարվեց, տարիների ընթացքում մշակույթի նախարարությունը գնալով թուլացավ, վերջին նախարարը Լիլիթ Մակունցներ, որը ոչ մի կապ չուներ մշակույթի հետ, եւ այնուհետեւ փակվեց։ Դա այդ նույն ծրագրի շրջանակում է համաշխարհայնացման պետությունները թուլացնելու, եւ մեր կողմից որևէ դիմադրություն, որևէ գիտակցություն, թե ինչի համար է մշակույթը, ինչի համար է պետ մշակութային քաղաքականություն, որ դա մեր անկախության իմաստն է, նպատակն է, որ դա այսպես հոմանիշ է մշակույթ եւ ազգ։ Ես մի քանի բան ասեմ, թերևս նորություն ասած չեմ լինի, մի քիչ տեղեկացվածության նաև պակաս կա, որտեղ մարդիկ տարբեր մասնագիտություններ ունեն, եւ հեռուստատեսությունը, զանգվածային լրատվամիջոցները չեն տալիս այդ ինֆորմացիան, ինչ է մշակույթը, ինչ է արվեստը, ինչ է սոցիոմշակույթը, ինչ է գեղարվեստական մշակույթը, իսկ դրանք գիտելիքներ են, որ բարձրացնում են հասարակության մակարդակը։ Այսինքն մենք գրքից ստացվող նյութերը փոխարինել ենք ինֆորմացիայով, այո։ Մենք փոխարինել ենք անպիտան ինֆորմացիայով։ Իրականում դուք եթե նայեք հեռուստատեսային հաղորդումները, ինչքան քիչ են մեր մշակույթին վերաբերող հաղորդումները, մեր գեղարվեստական ժառանգությանը, մեր սոցիոմշակույթին, այսինքն մեր ապրելակերպին, մեր կենցաղին։ Ընդհանրապես մշակույթ բառը դա մշակել բառից է, դրա համար դա վերաբերում է ազգություններին, որտեղ դու պիտի կատարելագործված լինես դարերի ընթացքում, որ կարողանաս մշակել։ Լայն իմաստով մշակույթի մեջ մտնում է եւ գեղարվեստական բարձր մշակույթը, որը արվեստների պատմությունն է, գեղարվեստական ժառանգությունը, եւ մեր ազգային կյանքը, դա եւ արհեստներն են, եւ դա մեր խոհանոցն է, եւ մեր վարվելակերպն է, եւ մեր ավանդույթներն են, բարքերն են, այդ ամենը սոցիոմշակույթի մեջ է մտնում։ Ընդհանրապես ցանկացած բան, որն իր մեջ ունի ազգային առանձնահատկություն, դա լայն իմաստով մշակույթ է։ Դա վերաբերում է նաեւ մեր, ասում են, չէ՞, պտուղ բանջարանոցային կուլտուրաներ, մշակույթ, որովհետև դա առանձնահատուկ է։ Եվ ինչ տեղի ունեցավ այս մեր անկախության տարիներին, մենք դա էլ վերացրեցինք։ Այսինքն գյուղատնտեսության նախարարությունը, որի հիմնական գործառույթներից մեկը պետք է լիներ այդ մշակույթը, այդ կուլտուրաները պահպանելը եւ զարգացնելը, հակառակը բերեցին դրսից սեր մեր տարբեր տեսակներ եւ այլն, խառնեցին։ Այսինքն տեսակի վերացման գործընթաց էր այս ամբողջ անկախություն կոչված։ Իրականում ես ինքս մեծ երազանք ունեի անկախության, ինչպես եւ բոլորը, բայց մենք չհասկացանք, որ այս անկախությունը մենք ռուսական ազդեցությունից դուրս եկանք, բայց մնացինք եւ ռուսական ազդեցության տակ, եւ նաեւ արևմտյան դարձանք արևմուտքի ինչ որ առումով նաև հպատակ իրականում, եւ այդ ամբողջ ազդեցությունները ուղղված են մեր լայն իմաստով մշակույթին։ Այստեղ եւ գեղարվեստական մշակույթն է դուժում, եւ մշակույթն իր լայն առումով, եւ սոցիոմշակույթը, այսինքն մենք որպես ազգ մեր տեսակը, մեր առանձնահատկությունները ամեն օր կորցնում ենք, եւ որպիսի դա տեղի չունենա, որպիսի մենք կարողանանք մնալ հայ, որպիսի մենք կարողանանք
զարգացնել մեր արվեստներ, մեր թատրոն, կինո, կերպարվեստ, ճարտարապետություն, քանդակագործություն, այդ բոլոր տաղանդները մեր մեջ շատ ուժեղ են, Աստծուց տրված շատ ուժեղ են, բոլոր ազգերը չեն, որ օժտված են ստեղծագործական այդպիսի ներուժ ունեն, բայց մենք ունենք և մենք դա չենք գնահատում և ինչպես հարկն է, չենք օգտագործում, որովհետև դրա համար պետք է պետական քաղաքականություն։ Ես եթե չկա այդ պետական քաղաքականությունը, պետությունը արդեն դառնում է ինքը ձևական մի բան։ Մատավյալ դեպքում մշակույթը առանցքային է պետության համար, ազգային պետության համար, բայց գիտակցությունը չկար, որ եթե չկա այդ մշակութային քաղաքականությունը, չկա նաև անկախ հանրապետությունը, Հայաստանի հանրապետությունը որպես ազգի պահպանման։ Տիկին Հակոբյան, այսպես է ստացվել, որ մենք անընդհատ մեր մշակույթը, մեր ստեղծածը թողնում ենք ուրիշին և ստիպված հեռանում ենք մեր տարածքներից, այնտեղ որտեղ որ մենք բնիկ ենք եղել։ Նույնը եղավ 15 թվականին, հա, գլոբալ վերցրած, իհարկե դրանից առաջ նույնպես, երբ ցեղասպանվեց հայ ժողովուրդը և տարածքները պետք է ստիպված թողնեին և գնային կամ այլ երկրներ, Հայաստան, այդ թվում նաև Արևելյան Հայաստան, մենք մեր մշակույթը, մեր սովորույթները, ամեն բան թողեցինք Արևմտյան Հայաստանում, և այսօր Թուրքիան մեկ նոր քաղաքականություն է վարում և փորձում է դա իրենը վերցնել, դա ասել, որ նրա հին մշակույթն է եղել, նույնը հիմա եղավ արդեն Արցախի դեպքում, այն ինչը մենք ստեղծել էինք, Ադրբեջանի կողմից օկուպացվեց, և հիմա ունենք այն, ինչ ունենք այս դեպքում, ինչ քաղաքականություն պետք է վարել, որպեսզի կարողանանք խուսափել նրանից, որ մեր մշակույթը ուրիշ ազգերը վերցնեն իրենց։ Նախ պետք է ունենանք այդ մշակութային քաղաքականությունը, որը պետք է իրականացնի մշակույթի նախարարությունը, անպատճառ պետք է վերաբացվի մշակույթի նախարարությունը նոր մշակութային քաղաքականությամբ և գործառույթներում, որը պետք է լինի շատ ակտիվ, շատ ակտիվ, ոչ թե այնպես ինչպես եղել է առաջ, կրավորական, այսպես արվեստների հետ կապված, հիմնականում նրա գործառույթները պետք է կախված լինեն մշակույթի, գեղարվեստական ժառանգության պահպանության և նաև օրենսդրական դաշտ նպաստավոր արվեստների զարգացման համար, դրանք տարբերվում են, թե արվեստագետները իրենք ազատ և անկախ ստեղծագործող մարդիկ են, իրենց համար պետք է նպաստավոր պայմաններ ստեղծել, օրենսդրական նաև, որ իրենք կարողանան ստեղծագործել, բայց իրենք պետք է ստեղծագործ են պրոֆեսիոնալ արվեստագետները, որոշակի դպրոցի հիման վրա, այսինքն որոշակի ազգային առանձնահատկություններ իր մեջ պարփակող դպրոցի հիման վրա, որը ուսուցանվում է գեղարվեստական հաստատություններում, գեղարվեստի ակադեմիա, կոնսերվատորիա, տարբեր ուսումնարաններ, իսկ դրա համար գիտություն պետք է լինի, այսինքն դու պահպանում ես մշակույթը, այդ մշակույթը ուսումնասիրում ես, հետազոտում ես, իսկ ի՞նչն է մեզ խանգարում, որպեսզի գիտությունը զարգացնենք, մենք չունենք գիտական այդ։ Դե մենք չունենք այդպիսի ծրագիր իրականում, մեր մշակութային քաղաքականությունը, որի հիմնական այսպես շատ կարևոր պայման է կենտրոնացված կառավարումը, կան գիտահետազոտական ինստիտուտներ, ազգային ակադեմիա, իմ հնագիտության ինստիտուտ, պատմության, արվեստների պատմության եւ այլն եւ այլն, կամ մշակույթի նախարարություն, կամ ուսումնական հաստատություններ, բոլորը գործում են իրարից անկախ, չկա պետական քաղաքականություն, որը համակարգի այդ ամենը, պետական պատվերի չեցնի, որը կապի կրթությունը, գիտությունը, արտադրությունը միմյանց, նրանք մեկ այսպես ծրագրի եւ նպատակի շրջանակում գործեն, եւ դա գալիս ենք ֆինանսավորման այդ լուրջ եւ այո, եւ մշակութային քաղաքականության առանձնահատկությունը հենց այդ կոորդինացիան, որ պետք է մեկ կետից կառավարվի և ունենա նպատակ։ Դա կարող է լինել կառավարությունում, որը կհամակարգի մշակույթի նախարարություն և բոլոր մյուս կրթական գիտական հաստատությունները այդ բնագավառի, մենք շատ մեծ և ֆինանսական և մտավոր միջոցներ պետք է տրամադրենք մեր հնագիտության ինստիտուտին, որովհետև այդպիսի հնագիտական պատմություն, որ մենք ունենք դեռևս չուսումնասիրված, մեր պատմությունը, մեր մշակույթը լավ ուսումնասիրված չէ, ընդհանրապես, որպեսզի եթե մենք ուզում ենք ունենալ հայրենասեր և այսպես կրթված սերունդ, պետք է շատ ուշադրություն դարձնենք հենց այդ ազգային ինքնաճանաչողության հարցին, որը մշակույթի միջոցով է, և դպրոցից սկսած մենք պիտի հայագիտական առարկաները շատ մեծ տեղ տանք,
մենք պիտի ճանաչենք մեր երկիրը, մեր պատմությունը, մեր բնությունը, շատ երկրորդական է դա հիմա դարձել, որը շատ սխալ է, եւ մշակութային քաղաքականության մեջ դա նույնպես շատ առանցքային է, շատ կարևոր է արվեստաբանության զարգացումը, ասեցի, նաեւ արվեստի քննադատության, արվեստի լրագրության որպես մասնագիտություն, իսկ ինչ է, կան առանձին արվեստի քննադատներ, արվեստի մեկնաբաններ, բայց երբ դա պրոֆեսիա չի, այսինքն երբ դու դրանով չես վարձատրվում եւ ապրում, դու չես կարող պրոֆեսիոնալ համարվել, դրա համար պետական մոտեցում է պետք, դրա համար պետք են նաեւ աջակցեն մշակութային գեղարվեստական հանդեսների գոյությանը, տարօրինակ մի բան ասեմ, որը ապացույց է այն բանի, որ երբ մենք անկախացանք, մենք չգիտակցեցինք եւ չկարեւորեցինք այդ ամենը, այդ կոնսերվատորիայի դիմացը անկյունում արվեստ ամսագիրն էր, պետական մի մեծ տարածք, որը տրված էր արվեստ ամսագրին, տարիներ շարունակ շատ բարձր մակարդակով լույս էր տեսնում այդ հանդեսը, անկախության հենց առաջին տարիներից դա դրվեց վաճառքի, այդ դա շատ սիմվոլիկ ցույց է տալիս մեր այս անկախության պատմությունը եւ մեր վերաբերմունքը արվեստին եւ մշակույթին, պետական վերաբերմունքը, դա նրանից է, որ հենց սկզբից մշակույթի քաղաքականություն չի եղել, այն ունեցել է ձևական բնույթ, մի քանի այսպես ուղություններ, մշակույթի հանրահռչակում, մշակույթի օրենքներ առանձին թատրոնի մասին, բայց ընդհանուր մշակույթի քաղաքականություն, որը դժվար բան չի, դա այնքան հայտնի է, ինչպես պետք է լինի Հայաստանի դեպքում, եւ մի անպայման մի բաղադրիչներից մեկը պետք է լինի մշակութային արտաքին քաղաքականությունը, որը մտնի նույն մշակույթի թային քաղաքականության մեջ, դա դժվար բան չի, հենց իմ այս գրքում ես ունեմ հոտված մշակութային քաղաքականության մասին, այստեղ կարևորը պետական մտածող, պետական գործիչների ցանկությունն է, եւ նրանք է, որ պիտի գիտակցեն դրա կարևորությունը, որովհետեւ երբ գիտակցեն, դա հնարավոր է իրականացնել։ Տիկին Հակոբյան, արվեստի քննադատություն ասելով ինչ նկատի ունեք, եւ կխնդրեմ նաեւ եզրափակելով հարցազրույցը խոսեք արտաքին մշակութային քաղաքականության մասին։ Գիտեք, երբ մենք հիմա այսպես շուկայական հարաբերություններն ենք ընդունել որպես տնտեսական զարգացման ուղություն, այստեղ արվեստի այդ շուկան, չեմ սիրում այդ բառը, բայց հիմա դա է, կարգավորվում է իր որոշակի օրինաչափություններով, եւ որպեսզի այն կարգավորվի իրականում, արվեստի քննադատությունը մեծ դեր ունի, արվեստի լրագրությունը, արվեստի քննադատությունը, որտեղ առաջ օրինակային հանձնաժողովներ, որոնք որոշում էին, սա լավ է, նա վատ է, հիմա այդ հանձնաժողովները չկան, ինչպես պետք է կարգավորվի, եթե կա որակյալ արվեստի քննադատություն, որոնք որ վերլուծում են, ասում են, այս ֆիլմը լավ է, այն ֆիլմը վատ է, այս ֆիլմը մեր ազգային շահերին է նաև համապատասխանում, իսկ այս ֆիլմը չի, ինչու ես դա հիշեցի, որովհետև կհիշեք երևի խոստում ֆիլմը, որը մեծ էկրաններին գնաց, որը որ Քրքրիկորյանի ֆինանսավորմամբ էր, նաև հետո նախագահը տվեց պետական մրցանակ, իրականում եթե լիներ իրական կինո քննադատություն, արվեստա լուրջ վերլուծություն, այդ ֆիլմը պետք է շատ խստորեն քննադատվեր, որովհետև այն բացի գեղարվեստական առումով թույլ ֆիլմ լինելուց, այն նաև մեր ազգային պետական շահերին հակառակ մի ֆիլմ էր, այդպիսի ֆիլմ նկարելու համար Թուրքիան պետք է ֆինանսավորեր այդ ֆիլմը, բայց քանի որ այդ վերլուծությունը չկար, դուք այսինքն մեր շահերին հակառակ ֆիլմը եւ ֆինանսավորում ենք, եւ հետո պետական մրցանակ ենք տալիս, հասկանում եք, այդ ամենը նաեւ այն պատճառով է, որ չկա իրական պրոֆեսիոնալ այո կինո քննադատություն, ֆիլմը սկսում է այսպիսի տողերով, Օսմանյան կայսրությունում բարեկամաբար եւ երջանիկ ապրում էին տարբեր ժողովուրդներ եւ առաջին համաշխարհային պատերազմում, հասկանում եք իմաստը ինչ է, այն ինչ որ Թուրքիան է ասում մերժելու համար ցեղասպանությունը, եւ մեր ամբողջ հայկական կերպարներ այնտեղ աղաղվաղված, անգամ հայ դերասաններ չէին ընտրված այդ գաղթի ճանապարհին, որովհետեւ ֆիլմի ռեժիսորի համար մեկ է
այդ տիպաժները հայ է, պորտուգալացի է, իսպանացի է, նրա համար տարբերություն չկա, եւ ես չկարդացի որևէ վերլուծություն։ Եվ դա հանգեց նրան, որ մենք տվեցինք պետական մրցանակ մի ֆիլմի, որը Թուրքիայի շահերն է պաշտպանում։ Անհեթեթության աստիճանը պատկերացրեք։ Նույնը կերպարվեստի բնագավառում է, նույնը։ Եվ այս ամբողջ խառնաշփոթը, որ ստեղծված է, սա նույն նաև այդ ազգային պետությունների դեմ պատերազմի եւ պայքարի գործողությունների շրջանակում է պետք նայել։ Եվ արվեստի քննադատության, արվեստի լրագրության բացակայությունը նպաստում է, որ հասարակության մակարդակը գնալով իջնի արվեստի իրական պրոֆեսիոնալ քննադատությունը, արվեստաբանությունը, ինքը բարձրացնում է հասարակության մակարդակը, ինքը, քանի որ մասնագիտացած է այդ բնագավառում, ինքը ուղղություն է տալիս, սա լավ է, նա վատ է, սա արժեքավոր է, սա արվեստ է, սա հակաարվեստ է, և այսպես խանգարում է, որպեսզի հակաարվեստը, հակամշակույթը մեզ կուլ տա, իսկ իրականում մենք հիմա կուլ ենք գնում այդ հակամշակույթին, և մեր մակարդակը գնալով իջնում է և ցածրանում է, և մենք կորցնում ենք նաև մեր նկարագիրը, մեր պես ժողովրդի համար, հատկապես մշակութային ժողովրդի համար դա աղետալի է։ Ինչ վերաբերում է մշակութային արտաքին քաղաքականությանը, որը պետք է լինի ընդհանուր մշակութային քաղաքականության կարևոր բաղադրիչներից մեկը, մեր պես պետության համար դա արտաքին քաղաքականության ամենակարևոր ուղղություններից մեկը պետք է լինի։ Այն կարող է այսպես ճանապարհ բացել մեր պես մշակույթ ունեցող ժողովրդի համար եւ տնտեսական եւ քաղաքական տարբեր հարցեր լուծելու, նույն Արցախի հարցի հետ կապված, եթե մենք ունենայինք արտաքին մշակութային քաղաքականություն, եւ մենք այս ամբողջ տարիների ընթացքում կարողանայինք Արցախում մեր մշակութային ժառանգությունը աշխարհին ներկայացնել, ներկայացնել ֆիլմերի միջոցով, կոնֆերանսների միջոցով, ցուցահանդեսների միջոցով, մենք աշխարհին անթատ անուղակի ճանապարհով ասում ենք, որ Արցախը դա հայկական է, որը որ չի արվել այս տարիների ընթացքում։ Եվ աշխարհի թանգարաններում ինչպես է ներկայացված հայ մշակույթը, գրեթե ներկայացված չի, այն ներկայացված է կամ Ուրարտու անվան տակ, կամ Անատոլիա, կամ Ուրարտուն էլ մեծ ամասամբ չեն կապում Հայաստանի հետ, Թուրքիան մեծ աշխատանք է տանում իր չեղած մշակույթը ներկայացնելու համար և մերը յուրացնելու համար, հատկապես նա պահպանում է արդեն, որպեսի ներկայացնի որպես իր անցյալ, իսկ մենք ոչինչ չենք անում, որտեղ մենք չունենք այդ քաղաքականությունը եւ այսօր էլ չենք կարևորում դա։ Թերևս այսօր մեզ համար շատ կարևոր է մշակութային առումով հզորանալը, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք մշակութաբան եւ հրապարակախոս Կարինե Հակոբյանի հետ։